Diğer kuanonların hiç kapına nidar et. Բապ դու շատ լավ հասկանում ես, թե ես քեզ ինչ եմ ուզում ասել։ Գիտեմ, որ բարդակու համար է ընդունելը, բայց… Ինչ բայց… Ինչ պիտի ընդունեմ, որ չեմ ընդունում։ Կասես… Ես Աննայի հետ խոսել եմ, իմ վերջնական խոսքն ասել եմ, ու այդ խոսքը քննարկման ենթակա չի։ Այն մարդիկ հիմա իրար սիրում են։ Ինչ անենք, չթողնենք երջանիկ լինեն։ Արեք, դու իմ դիրքորոշումը գիտես։ Գիտեմ, պապ ջան։ Գիտեմ ու իմանալով հանդերձ վստահում եմ Ռուբենին։ Դու ոչ չես հասկանում, որ խոսքը Ռուբենի մասին չի։ Պապ, լավ, արի սենց ասեմ։ Ռուբենը ոչ մի բանի հետ կապ չունի։ Ու հիմա իրանից ճիշտ է, ինչ որ բան պահանջելը, պատասխան սպասելը։ Մեղք չունի այդ տղեն ոչ մի բանում։ Աննան սիրում է Ռուբենին, պապ ջան։ Ու ես ուզում եմ, որ քուրս իր կյանքը դասավորի, վերջապես։ Շատ բարի, իսկ դու պատկերացնում ես բոլորդ ռեակցիան։ Դե գիտեմ, պատկերացնում եմ, որ ծանր ալինելու, բայց ինչ անենք։ Էլի գնանք ինչ-որ ուրիշ բաների հետևից ու խանգարանք Աննային։ Պապ, առաջ որ լիներ, շատ բաների ուրիշ ձև գնայի։ Խիստ կլինեի Աննայի հանդեպ ավելի։ Ու կարողա շատ բաներ արգելեի, անգամ դու էլ չիմանայիր, թույլ չտայի, որ քեզ հասնեին դրանք։ Բայց հիմա ամեն ինչ ուրիշ է։ Ու դու լավ գիտես, թե ես ինչի հետ եմ։ Որովհետև կյանքն այնքան արագ է առաջ գնում, պապ, որ շատ բաներ մեր հաշվարկներից դուրս են մնում, անգամ մեր պրինցիպներից են դուրս մնում, ու լիքը պայմանական բաներ սուտ են դառնում։ Այն ժամանակ, որ ասում ես կյանքում ես ինձ թույլ չեմ տա այս բանը, կամ շատ բաներ կարող ես կյանքում իմ հետ չկատարվեն, մեկ էլ մի օր հասկանում ես, որ կատարվում են ու դու անզոր ես դրա դեմ նառնել։ Ու մեկ էլ մի օր հասկանում ես, որ կյանքը մեզ չի հարմարվում, մենք ենք հարմարվում կյանքին։ Ու այն ամենաուժեղ տղեն էլ լինես, մեկա մի օր հասկանում ես, որ կյանքը քեզնից ուժեղ է։ Հասկանում եմ քեզ, չեմ վիճում քեզ հետ, բայց ամեն ինչ չի, որ կարելի է թողնել կյանքին։ Կան բաներ, որ ուղղակիորեն դուրս են թռչում վերահսկ ուղղությունից։ Հասկանում եմ, պապ, բայց այդքանով հանդերձ չեմ ուզում, որ մենք Աննայի որոշման վրա ազդենք, որովհետև ինչ եղել է արդեն անցյալում է, ու պետք չի, որ Աննան ու Ռուբենը պատասխան տան մի բանի համար, որում իրանք մեղք չունեն։ Ես չեմ վստահում այդ ընտանիքին, այդքան բան։ Չէ, դու կոնկրետ մարդուց ես խոսում, պապ։ Ես կոնկրետ իմ երեխու մասին եմ խոսում, ու ես չեմ ուզում, որ իմ երեխեն նորից սխալվի, հասկացար։ Պապ ջան, շատ բաներ կա, որից դուք տեղյակ չեք։ Շատ բաներ կա, որ Աննան ձեր հետ չի խոսում։ Բայց ես տեսնում եմ քուրս ոնց է տանջվում։ Ես տեսնում եմ ինքը ոնց է ամեն օր քնում ու արթնանում այդ մտքերով։ Ես տեսնում եմ, թե ինքը ինչերի միջով անցնում, ու ես էլ իր հետ հավասար այդ ամենի միջով անցնում եմ։ Պապ, ինքը ամեն օր քնում ու արթնանում է վախով։ Իրա կյանքում մի հատ դեպք ա եղել, որը ինչ ուզում ես անենք մենք հիմա, չի մոռանալու ինքը։ Դու հասկանում ես, որ ինքը միջով հիմա այդ անասունի անունը լսելուց դողում ա։ Պապ, ինքը վախենում ա մի մարդուց, ով մեռել ա։
Ես քո հետ կիսվում եմ։ Ամեն ինչ ասում եմ, որ հանկարծ նենց չստացվի, որ դու ինչ-որ մի բանից տեղյակ չես։ Ու խնդրում եմ, որ Աննային լսես։ Ինքը հիմա քո խոսքի կարիքը շատ ունի։ Պիտի կողքը լինես, որ ինքը չվախենա քո հետ կիսվելուց, պապ ջան։ Լավ, ես կխոսեմ Աննայի հետ ու կհասկանամ, թե ինչ։ Մենակ խնդրում եմ, խոսքը միանգամից չեյով չսկսես։ Ես գիտեմ, ինչ պիտի խոսեմ։ Տուն ես գնում։ Չէ, պապ ջան, մի հատ տեղ կա մտնեմ, հետո կհասկանամ։ Լավ, դե չուշանաս։ Լավ,